կարծում եմ այս քննարկմանը պետք է հաջորդի մեկալ քննարկում ևս, ու կարծում դրան պետք է ներդրած, ինչ անել և ինչպես անել։ Որտեղ այս ինչի մասին ենք խոսում, մենք ես մոտ շատ մեկ քիչ պակաս հիմնավորդ է, այդ հիմնավորդ ու դիտեք։ Հետաբար ամենակարևոր հարցը այդ անդեր շարունակման նաև ամենաեական, ինչ անել և ինչպես անել։ Եվ այստեղ որ մենք պետք է նաև գնահատենք մեր արտաքին քաղաքական գործընկերների և բարեկեցը և նրանց շահերը։ Ես ճիշտ ասած խորապես համոզված եմ, եղել եմ ու հիմա եմ համոզված, որ Ռուսաստանն ու Հայաստանի ռազմավարական գործընկերությունը հիմնավոր է այն առումով, որ երկարաժամկետ հարթակում հարավային ուղղությամբ Ռուսաստանը ավելի բնական գործընկեր անվտանգության ոլորտում, քան Հայաստանը, չի ունի և չի կարող ունենալ, որտեղ օբյեկտիվորեն թե Թուրքիան, թե Ադրբեջանը, հանդիսանում նրա պոտենցիալ ռազմավարական հակառակորդում է, ռազմավարական հակառակորդում է։ Հետևաբար կարծեք այստեղ ընտրություն կամ մեծ խորաթափանցություն պետք չի ունենալ, բայց պարագաների բերումով ես մտահոգություն ունեմ, որ երբեմն մենք ցանկալի փորձում ենք ներկայացնել իրականությունը, որտեղ Ռուսաստանի համար հարավային ուղղությամբ իր քաղաքականությունը պայմանավորված է բացարձակապես իր շահերով, համաձայնեք։ Եվ այն, որ արևմտյան ֆրոնտում, այսինքն ես նկատում ուկրաինական ճակատում այլևս ձևավորվել է, այսպես ասենք, երկաթյա վարագույրը, և Ռուսաստանը ուզած շուրը թե իր քաղաքական, թե տնտեսական, թե ռազմատնտեսական կամ քաղաքական շահերը պետք է ուղարկի իրացնի դեպի հարավ, այսինքն աֆրիկյան երկրներ, մագրեբի երկրներ, այո, ճիշտ եք ասում, գլոբալ հարավ կարճ ասած, ապա այստեղ նրա համար դառնում են ռազմավարական կարողության երկու գործոն։ Այստեղ պարոն Նահապետյանը խոսում էր Իրանի մասին, բայց ես կարծում եմ, պետք է արձանագրենք Թուրքիա և Ադրբեջանի դերակատար, որտեղ ըստ էության Ռուսաստանը, որպեսզի դուրս գա միջերկրական ծով և դուրս գա աֆրիկյան երկրներ, պետք է ասնի Բոսֆորն ու Դարդանելը, ուզում է նա, թե չի ուզում, այսպես թե այնպես նա կապված է Թուրքիայով, կախված է Թուրքիայից, նույնը, որպեսզի դուրս գա նույն Ադրբեջանը, Պարսկաստան, Իրանի միջոցով դեպի ընդկական ովկիանոս, ըստ էության նա պետք է Ադրբեջանը։ Այսօր պարագաների բերումով այդ երկու պետությունները լինելով նրա ռազմավարական վերջին հաշվով, մեծ հաշվով պրոբլեմները, այսօր նրա ուղղակի կոոպերատիվ պարտներներ են դարձել։ Սա խնդիր է, որ մենք պետք է գնահատենք։ Հետևաբար, եթե ես դրանք գումարեմ, հետևաբար մի կարևոր դերակատարում հարցերում ևս, ինձ մոտ այն տպավորությունն է, որ ռազմավարական գործընկերություն տերմինը մենք և Ռուսաստանը կատարել ենք հասկանում։ Ինձ մոտ սկսում է ձևավորվել այդ պատկերացումը։ Ռուսաստանի համար ռազմավարական գործընկերությունը դուք ֆորպոստ եք, ձեզ պահի ֆորպոստի պես։ Մեր ընկալումներով դա ճիշտ է, շատ ասենք թե հավասար ռազմական առումով կամ անվտանգության ոլորտում փոխադարձ վստահելի գործողություններ կամ հարաբերություններ ձևավորելու սուբյեկտներ ենք մենք։ Այսինքն օրինակ մենք, ես ու ենթադրում եմ, որ մենք պետք է առաջնորդենք հետագա թեզով, դուք որպես մեր ռազմավարական գործընկեր ազատ եք ցանկացած երրորդ երկրների հետ ձեր հարաբերությունները ձևավորել, այդ նաև ռազմական, բայց պետք է հավանաբար ենթադրել, այդ հարաբերությունները չեն կարող ձևավորվել ի հաշիվ Հայաստանի ռազմավարական շահերի կամ հետաքրքրությունների։ Եվ նույն բանը մենք պետք է ունենայինք այդպիսի հնարավորություն, ցանկացած երրորդ երկրի հետ հարաբերվել, այդ նաև ռազմական ոլորտում, բայց այդ հարաբերությունները չեն կարող կառուցվել ի վնաս Ռուսաստանի ռազմավարական երկարաժամկետ շահերի։ Այս ընկալումը ցավոք սրտի այսօր չկա։ Ես սա ուզում եմ արձանագրենք, սա չի նշանակում, որ մենք այստեղ ճիշտ ասես, ձեռներս պետք է թափանք, ոչ, սա նշանակում է պետք է մեր արտաքին քաղաքականությունը ձևավորենք ելնելով այս կոնկրետ իրողությունից, որտեղ Ռուսաստանը այսօր պարագաների բերումով ուզում ենք մենք, թե չենք ուզում, նա ավելի շատ չարաձգված է իր հարաբերությունները Ադրբեջանի և Թուրքիայի հետ ճիշտ տեսակ նորմալ պահպանի, քան Հայաստանի հետ, սա իրողություն է, ցավոք սրտի։ Հետևաբար, գիտեք, պատճառը ասեմ, այո մենք ենք, դա բավարարված ես, բայց կներեք, դրանով խնդիր չի լուծվում։ Դա միրոք է կներեք, ես ուզում, ես կարծում եմ, ես ինչու եմ ասում պարոն Բաբուխանյան արժի հաջորդը քննարկել ինչ անել և ինչպես անել ընտրուս խնդիրը, սա շատ էական է, հավատացնում եմ ձեզ, ես օրինակ ունեմ նաև վերլուծություններ, կարծեմ ձեզ ուղարկում եմ, եթե չեմ չխարվում,
որոնք վերաբերում են ստեղծված իրավիճակում արտաքին սպառնալիքները մեղմելու, որտեղ չեզոքացնել չեն կարող, մեղմելու կործանար սպառնալիքները, մեղմելու մարտավարությանը։ Եվ ըստ էության, եւ այստեղ ճիշտ ասված կարծում եմ երիտասարդությունը, եթե մի ասես, ժամանակը մեզ համար ստրատեգիական ռեսուրս է։ Ցավոք սրտի, այդ չվերականգնվող ամենաթանկ ռեսուրսը մենք այսօր չունենք։ Եվ այդ ժամանակ մենք աշխատում մեր դեր։ Հետևաբար այս թեզերը ինչ անել եւ ինչպես անելը ունեն բացառիկ կարևոր նշանակություն, անկախ նաեւ թե առաջի հարաբերությունը ինչ է կարել կամ իսխաբել ենք դուրս գալ։ Մենք ունենք այսօր միջոցություն, եւ այդ միջոցությունը պետք է ստիպում է մեզ մտածել այս ուղղությամբ, արդյոք մենք ունենք ռեսուրս, արդյոք մենք իսկ ռեսուրս ասելով մտածել դերակատարում ոչ միայն ռազմական եւ ոչ միայն տնտեսական, այլ ավելի շատ, ասենք թե արտաքին քաղաքական հարաբերությունների դաշնակիցներ ձևավորելու հնարավորություն, սեփական աշխարհագրական դիրքը, որ միշտ դարձել է Հայաստանը ամենախոցելին, սեփական աշխարհագրական դիրքը աշխարհակարգական պոտենցիալի վերածելու մեր այդպիսի հնարավորություններ ունենք, ես ասում եմ, այո, կան։ Ընդ որում, եթե մեզ հաջողվի այդ մեր աշխարհական դիրքը վերածել աշխարհական պոտենցիալի, սա կնշանակի, որ մենք կդառնանք աշխարհի խոշոր խաղացողների համար ինչ որ հետաքրքրություն ներկայացնող աշխարհական կարևորություն ճիշտ է շատ ունեցող միավոր։ Հետաբար մեր անվտանգության խնդիրները կարելի է բաղկացնել նաև նրանց տնտեսական կամ քաղաքական հետաքրքրությունները։ Սրանք հարցեր են, պարոն Բաբախանյան, որ արժի լուրջ քննարկ, եւ ես խորհուրդ իմ առաջարկը կրկնում եմ, մեկ անգամ եմ հատկապես բառն նախատեսել ուտել շատ շնորհակալություն այդ շատ մանրամասն գրություններ համար, բայց իմ կարծիքով երկու բան, որ ստապ գնահատենք, հանկարծ չփորձենք ցանկալի ներկայացնել իրողություն, որովհետև ցավոք սա ես դուք գիտեք, որ ասենք տեղական ժամանակ 13 թվականից 19 թվականի հունվարի 14-ը ես եղել եմ հատ խորհրդանական վիրաժողովի արտաքին հարցերի համաժողովի նախագահ, եւ ուղղակի մասնակցել եմ շատ ու շատ խնդիրների կարգավորմանը։ Ուրեմն ցավոք սրտի, ես նույնիսկ իմ ասում այդ ընկալում, որ դուք հայեր փոփոր ոստեք, իսկ վերջ այն ժամանակ ինչ մենք Պուտինի հետ, ասեմ Պուտինի, Լուկաշենկո հետ այդ լճի արկայությունը, կուտահանից է, կամ ու այն ուժնի, դա պատահական ֆրազներ չեն, շատ քաղաքական ղեկավարության, մերձ քաղաքական ղեկավարության մոտ շատեր հենց այդպես էլ մտածում են, եւ դրա իմաստով ձևավորում են հաստատական քաղաքականությունը։ Սա շատ էական հարց է, դրա համար ես գտնում եմ, պարոն Բաբախանյան, այդ զուգահեռները առաջի հանրապետության ներկայիս իրավիճակում խիստ օգտակար են, չեն մերժում, բայց ես կարծում եմ դրա հաջորդ քայլը պետք է լինի ինչ անել եւ ինչպես անել, որպեսզի ստեղծված իրավիճակում արտաքին այլևս կարող ենք արձանագրել անշրջելի սպառնալիքները մեր պետականության, անշրջելի սպառնալիքները չեն կարող չեզոքացնել, բայց ո՞ւմ են մեղմել։ Սա անշարժ հարցեր են, ես բոլորը կտայ իմ առաջարկն է, ես պատրաստ եմ աջակցել, եթե դուք ցանկություն ունենաք։